իշխան է լուսի երկրում մնալ, մեկ է ոչ մի ազգ չի կարող հայ դառնալ։ Հուշ, երկիր պապական, օջախ սրբազան, հայոց երկիր գողական, մնաս ասան։ Մուշ, երկիր պապական, օջախ սրբազան, Տարոն աշխարհ գողական, մնաս ասան։ Հե, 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 հե։ Մի քաղաք կա, որ տալիս է հանճարներ, վարպետները կառուցում են տաճարներ, ապրում է նա իր հոգսերով, հույսերով, դա Գյումրին է անուղացող հումորով։ Ապրում է նա իր հոգսերով, հույսերով, դա Գյումրին է անուղացող հումորով։ Պարում ենք, պարում ենք, Գյումրվա դրենգի, հե, չա։ Ինչ կասեք այսօրվա միջոցառման մասին, հատկապես ինչը դուր եկավ ձեզ։ Նա ամեն ինչ շատ լավ էր կազմակերպված, թե հրավիրված հյուրերը, թե երգիչները շատ-շատ լավն էին, մանավանդ Սոնա Շավկեթյանը։ Ինչ եք ցանկանում 2026-ին, ինչ եք բարեմաղթում։ 2026-ը ցանկանում եմ լինի ամենակարևորը խաղաղության տարի։ Իսկ ձեզ համար 2025-ը, եթե մեկ բառով բնութագրեք, ինչ տարի էր։ Ձեռքբերումների։ Ահա, պատրաստ, գնացինք։ Այսօրվա միջոցառումից գոհ եք, ինչ կասեք։ Այո, շատ գոհ եմ, շատ լավ էր։ Ամեն ինչը գեղեցիկ էր, լավ կազմակերպված էր։ Ինչ եք ցանկանում Ապրեք շատ, սիրում եմ բոլորիդ, շնորհակալ եմ։ 2026 թվին ցանկանում եմ երկրին խաղաղություն, Ապրեք շատ։ բոլորին առողջություն և մեր զինվորներին Շնորհակալ ենք ձեզ։ Եկեք ավելի բարձր մյաթիկները ձեզ ծափարենք։ առողջություն և լավ ծառայություն։ Բոլոր կազմակերպիչներին այս գեղեցիկ օրվա համար անչափ շնորհակալություն։ Ցանկանում եմ, որ գալով տարի, գալի 26 թիվը լավ բարի տարի լինի։ Համար ամենակարևորը դա է։ Առողջության, Ապրեք, բրավո ձեզ բոլորիդ։ ինչպես ասեմ, լավ բարի տարի լինի։ Հայ օջախների համար Աստված Շատ լավ միջոցառում էր, տարբերվող միջոցառում էր մնացած տարիներից, հետաքրքիր էր ամեն ինչը։ Բարեմաղթանք, այս տարում ամենալավը լինի բոլորի համար, խաղաղություն, ամենակարևորը, զինվորներին, մեր հայրենիքի խաղաղություն, ես ցանկություն մաղթանք դա է։ Էդ եմ մաղթում, որ խաղաղություն լինի հայրենիքում։ Ինչ եք ցանկանում 2026-ին, ինչ եք բարեմաղթում 2026-ին։ Ես նախ և առաջ շնորհավորում եմ Ամանորը, Սուրբ Ծնունդը, թող գալիք տարին նոր նորություններ բերի մեր հայ ժողովրդին, առաջին հերթին խաղաղություն բերի, մարդկանց մեջ սերը անչափ շատացնե։ Սերը, որը փրկի պիտի մեր ժողովրդին, մեր հայոց երկիրը, մեր աշխարհը։ Կմաղթեմ առողջություն, խաղաղություն, երկար տարիների կյանք բոլորին, երիտասարդներին և պայծառ ապագա։ Ասեք այսօրվա միջոցառման մասին և ինչ բարեմաղթանք ունեք։ Այսօրվա միջոցառումը ընթանում է շատ լավ, ամեն բան շատ լավ է, ես անձամբ որպես Ձմեռ պապ գոհ եմ, թե ինչպես են նշում այս միջոցառումը։ Գալիք ամանորվա համար կմաղթեմ ժողովրդին խաղաղությունը և ամենայն բարի։ Ինչ կասեք այսօրվա միջոցառման մասին, ձեզ դուր եկավ, ձեր սրտում էր։ Այո, ինձ շատ դուր եկավ այսօրվա միջոցառումը, այս բոլոր միջոցառումները ու տոնածառի գեղեցկությունը ինձ շատ դուր եկավ։ Տարբերվում էր անցած տարվա միջոցառումներից, մանավանդ տոնածառը տարբերվում էր անցած տարվա տոնածառից, շատ գեղեցիկ էր ու չնայած աշխատանքի համար շատ մեծ ու շատ գեղեցիկ է եղել։ Ինչ եք ցանկանում նոր տարում։ Ինչ եղել։ Ինչ եք ցանկանում նոր տարում։ Նոր տարում ցանկանում եմ երջանկություն, ուղղությունն էր կարևորը։ Ու թող 2026 թիվը անցկացնի մեր հարազատների հետ ու Աստված բոլորիս օրհնի։ Լավ կազմակերպված էր։ Այսօրվա միջոցառումը։ Հա, շատ լավն էր։ Շատ գեղեցիկ է կազմակերպված։ Տարբերվում է նախորդ տարիների։ Երևի այո, համերգային ծրագիր կա։ Դե ժողովուրդը մի քիչ դրական։ Ձեր մաղթանքը նոր տարում։ Մաղթում եմ առաջինը խաղաղություն զինվորներին, մեր երկրին ու ամենալավն ու բարին բոլորին։ Թող ուրախություն լինի, միայն ամենալավը։ Ինչ կասեք միջոցառման մասին, գոհ եք։ Շատ, շատ, շատ գոհ ենք, շատ շնորհակալ ենք, շատ լավ կազմակերպված էր ամեն ինչ։ Շնորհակալություն մեր քաղաքապետին և փոխքաղաքապետին։ Ամեն ինչ հիասքանչ, ընտիր, Գյումրեցու վայել։ Ինչ եք ցանկանում 2026։ Նախ ամենաառաջինը խաղաղություն, ամենակարևորն ու առաջինը խաղաղություն։ Ու բարի լինել, մի չարացեք, բարի եղեք։ Всё, այդքանը երևի։ Իսկ այս տարվա տոնածառը ձեզ դուր եկա՞ւ։ Տոնածառը ամեն տարի 24, 25, 26, շատ ոչ մի ուշացում, ամեն ինչ նորմալ էր, ամեն ինչ։ Գյումրեցին ամենակարևորը դժգոհ չէ, գոհ է, վերջ։ Իսկ գյումրեցու կարծիքը ամենակարևորն է։ Մենք գոհ ենք, մենք շնորհակալ ենք, մենք գյումրեցի ենք, բողոք չունենք։ Անդիշ։ Հա։ Ռոլիկ ու Ստիչ։ Հա։ Որ մեր երկիրը խաղաղ լինի ու սաղը առողջ լինեն։